ուրեմն այ մի բան հիշեցի, ասում է, բանը, Եգորը, որ պապս, էլի բանի հետ կապ է ունեցել, Ղարսի հետ։ Միշտ ինքը բանով, շատ լավ բիլիարդ է խաղացել։ Այն ժամանակ բիլիարդով փող են աշխատել, էլի, ինչ խումար, խումար չէ, բայց ամենայն դեպս բիլիարդով։ Ու ինքը ուժեղ խաղացող է եղել։ Եկել են իրան բան են արել, խնդրել, աղաչել են, որ ասենք այսօր էս տուրն է, արի որ պիտի խաղաս։ Ու ինքը գնացել է։ Եվ թուրքի փաշեն իր հետ շատ մոտ է եղել։ Դուք Ղարսում։ Թե ստե։ Չէ, Ղարսում, Ղարսում։ Բայց իր թուրքի փաշեկը բան ազատ երկու մուտք են ունեցել։ Էլի իրանք կառքերով եկել են ու իջել բան են, եկել են հենց այդ բանով, արկայով, սա հորեղբայրս որ պատմում է, հիշողությանս մեջ մնացել է։ Երկու պատերի արագը նեղ, եթե նայել եք, լուսամուտների պես բաներ կան։ Պահակներ են նստել, զանգ են ունեցել, հենց որ փաշեն տեսել են որ գալիս է, իրանք այդ զանգը տվել են, որտեւ երեք աղջիկ է ունեցել Եգորը, բայց չեն իմացել թուրքերն որ Եգորը, գիտեցել են որ երկու հատ տղա ունի։ Աղջիկները փախել են այդտեղից, մինչև տան ծերն են գնացել։